Բարև ձեզ, չնայած Ստոկհոլմի արբիտրաժի որոշմանը, Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը ճնշման տակ լինելով վերցրեց ՀԵՑ-ի լիցենզիան եւ դրանից հետո մենք, ես մի պոստում հայտարարություն արեցի, ասացի, որ ՀԵՑ-ը այս մարդկանց պետք է, որպեսզի դառնա Քաժանի պղնձյա մոլիբդենայինի պես ՔՊ-ն ֆինանսավորող եւս մի կառույց եւ որպեսզի իրենք կարողանան ընտրությունների ժամանակ օգտագործեն որպես գործիք։ Իրենց չի հետաքրքրում ոչ տնտեսական վիճակը, ոչ տնտեսության համբավը, ոչ միջազգային արբիտրաժը։ Դրանից հետո երբեմն իմ անգամ բոթասների մասին պոստեր անող ՔՊԱ-ականները, մի անգամ երբ գնացել էի Վեհարան, բոթասիս անգամ գույնի մասին էին պոստ արել, ոչ մի ծպտուն չանեցին իմ այս հայտարարությունից հետո։ Իսկ գիտեք քիչ անեցին։ Գիտեք։